Պետական եկամուտների կոմիտեի ներքին անվտանգության վարչության եւ արևելյան մաքսատուն վարչության Բագրատաշենի մաքսային կետ բաժնի աշխատակիցների համատեղ աշխատանքի արդյունքում կանխվել է մաքսային հսկողությունից թաքցված դեղորայքի ներմուծման երկու փորձ։ Որպես Բագրատաշենի մաքսային կետ բաժին են ժամանել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, հայր եւ որդի ՍԳ-ն եւ ԱԳ-ն իրենց մարդատար տրանսպորտային միջոցներով։ Մաքսային տեսուչի հարցման արդյոք վերջիններս ունեն հայտարարագրման ենթակա ապրանքներ, քաղաքացիները պատասխանել են, որ չունեն։ Հսկողություն իրականացնելու նպատակով մեքենաներն ուղարկվել են խորը զննման անգար։ Առաջին մեքենայի պայեստային հետևին ստատեղի և գազաբալոնի միջև գտնվող հատվածից հետևի կողային դռների միջից պաստառի տակ հայտնաբերվել է մաքսային հսկողությունից թաքցված տարբեր տեսակի և արտադրության դեղամիջոցներ, դեղորայքի դատարկ տուփեր, ընդհանուր 41 կիլոգրամ քաշով։ Հաջորդ մեքենայի կողային դռների պաստառի տակ հայտնաբերվել են մաքսային հսկողությունից թաքցված մաքսային հսկողության ենթակա ապրանքներ, տարբեր տեսակի և արտադրության դեղամիջոցներ, դեղորայքի դատարկ տուփեր, ընդհանուր 45 կիլոգրամ քաշով։ Ապրանքները վերցվել են եւ ի պահ են հանձնվել Տրանսալյանս մաքսային տերմինալի պահեստ։ Փաստերի արդիվ կազմվել են մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություններ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։